Պաշտպանության նախարարությունը հայտարարում է. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը բարձր գնահատելով հայրենիքի պաշտպանության առաքելությանը միանալու մեր տասնյակ հազարավոր քաղաքացիների ցանկությունը կոչ է անում կարևոր այդ գործընթացն իրականացնել խիստ կանոնակարգված կերպով։ Մասնավորապես արդեն իսկ գրանցվում են դեպքեր, երբ կամավորականների խմբերն առաջնագիծ են մեկնում առանց համապատասխան զինվորական կառույցների հետ իրենց գործողությունները համակարգելու, ինչը կարող է խնդիր առաջացնել բուն մարտական գործողությունների արդյունավետ կազմակերպման գործում։ Պաշտպանության նախարարությունը բոլոր, այդ թվում նաև պահեստազորում չհաշվառված, բայց կամավորագրվելու ցանկություն ունեցող մեր քաղաքացիներին համոզիչ կերպով խնդրում է զերծ մնալ չհամակարգված գործողություններից, ցուցակագրվելու, առաջնագիծ մեկնելու և մնացած բոլոր հաջորդական քայլերը համաձայնեցնել տարածքային զինվորական կոմիսարիատների հետ։ Համակարգված և միասնական գործողություններն են, որ դրամաբանական ավարտին են հասցնելու հաղթական պատերազմը։